Arătărăți, vă abunec, vă da sed, să uite avea mician, hai ca de luce. Cu, cam, te zgol, linele, ești pe snegasne, vă avea de pasne. Arătărăți, bine, că nu-mi calisem ca așcadanchi, ori vă hați să vă asta ghebu. Ești pe scasne, e dore, Na acolo că voi fost și gândit, astfel de Edor aici cam îți av, e pe sărbien. Nu, e grunt, tirof, viceagă. În aga năbaș, azi nu mai iura cam ciur martu, hoche viceagii vera, e valche, bine, ci caro. Ce n-ați, mergi, jocăvurte, laina maștap, mă dați-o, jocăvurte, ce? Մեր ժողովուրդը մտածում է, քանի իր հետ ոչինչ չի պատահել, նշանակում է, առաջում է ամեն ինչ նորմալ է։ Բայց իրականում լրիվ հակառակն է։ Մենք չենք պատկերացնում մեր երազների, կատարածների հետևանքները։ Մենք սիրում ենք մեծ-մեծ խոսալ, որի համար ստիված ենք դիրում պատասխան տալ։ Շատ լավ կլիներ, որ մեր ղեկավարները ունենային երևի 60-ից անց խորհրդականներ, կյանք տեսած մարդիկ, որոնք խորհուրդ տային գործող իշխանություններին, ելնելով իրենց կյանքի փորձից, հիշեցնելով մեր հայկական ասասասներից գոնե մեկը, որն ասում է այսպես. Մեծ բրդուճք էր, բայց մեծ-մեծ մի խոսը. Մի այդ է դուք ասում եք, որ շուկան կանգնած հարևտրականները բողոքում են, երկրի վիճակից, երկրի վիճակից բողոքվել է, մենակ տվյալ դեպքում այս իշխանությունից չէ, այս իշխանությունը մյուսների շարունակությունն է։ Եթե ժամանակին տրվեր տնտեսությունը զարգացնելու հարցը ճիշտ ռելիսների վրա ու դա կատարվեր, հիմա շուկայում գտնվողներից թեկուզ 30%-ը աշխատեր այդ գործարաններում, հնականաբար տեղի առուտուրն է շատ ավելի լավ կներ, պատկերացրեք 30-10-ից 3-ը դուրս են եկել ու նորից դուք տարել են քնորդ, ոչ տեսենք պատճառող այդ քնորդ, հնականաբար լավ կներ, բայց մեր երկրին առանձնապես տնտեսություն չունի, ինչ որ չենք ունեցել, այդպես չունենք, դες որ սա կապել կոնկրետ այս իշխանությունների հետ, կարծում եմ ճիշտ չէ, դիք ընդանուր են գրքից եկել եք։ Ես ես այժմ մի օրինակ եմ կնամ բերի, այն ժամանակ, երբ որ Կարեն Դեմերջյանն ու Ռոբերտ Քոչարյանն էին մնացել, որ ընդդրություն պետք է տեղ ունենար, երկրորդ պատուկ, ուրեմն մենք ստեղ լինական ունեինք Կարի գործարան, որտեղ պատերին տեղավորած էր շվիլերներ, բան ես կոմենքում, որ այդ ամեն ինչ այդ գործարանը վերականգնեին։ Այդ շվիլերները պես մնաց, մինչև եկավ ժամանակը, որ ինչ-ինչ պատճառներով չանցավ Կարեն Դեմերջյանը, անցավ Ռոբերտ Քոչարյանը, իր ուրեկոր հետո եկան սաղրի շվիլերները հավաքին տարան, ինչ վերականգնել, ինչ բան։ Կարի գործարանի մասնաճյուղ, որ ասենք, ինչի հետ էր կապված, ինչի համար չենք անդում, մտածում էին, եթե անցնի Կարեն Դեմերջյանը, նշանակեքը, Կարեն Դեմերջյանը ամեն ինչ կանի, որ այդ փոքրիկ արդադրամաս աշխատի, մարդիկ աշխատանքի տեղ կունենան։ Բայց քանի որ չանցավ Կարեն Դեմերջյանը, շատ պարզ պատճառով, որոշել գիտենք, թե ինչի չանցավ։
Հավաքին քանդեցին տարան ու վաճառվավ այն ժամանակից սկսած այդ ամեն ինչը ինչ հնարավոր էր։ Իմիջալոց խոսացինք Կարեն Թիմերճյանի մասին։ Ես ինձ հիշում եմ իմ տեսած բոլոր ղեկավարներից միակ ղեկավարն է, որ իրոք մտածել է պետության մասին, ժողովրդի մասին։ Մնացած ով եղել է մինչև հնի, կբացեն իրանց աթոռներից ու փող չեն գա։ Անամբողջ իրականությունը։ Իսկ ինչ կվերաբերվի այս վերջերաշխությունից հետո, ժողովրդի համար փոխվել առանձնապես հեչ բան չկա փոխված։ Կամիանեն որ կորցրել են տարածքներ, ու մոտավորապես 5000 զոհ են տվել։ Այս ամեն ինչը արդյունքով կնայվի։ Տվյալ իշխանության իրաց ռեզուլտատով, գործով, թե ինչ է արդյունքը, ան ամբողջ արդյունքը։ Ղարաբաղը ամբողջությամբ կորավ, այդ կարույսեր չկան, որ կազմեր մոտավորապես 10,000 քառակուսի կիլոմետր, նորից Հայաստանի տարածքներն են գտնվում ներկայությամբ Ադրբեջանի իշխանության տակ, որ նորից հույս չկար, դե տարածքների հետ կան։ Մենակ այն մեկից նախագաների ժամանակ այս կարգի խնդիր չեն ունեցել պետությունը կորցնելու հասկացողության պես, վտանգի առաջ չեն եղել կանգնած, բայց հիմա կանգնացեք։ Դա քեզ ամբողջ տարբերությունը նախկիների ու ներկաների։ Մենք նախկիներից այդպես առանձնապես կոչ ենք եղել։ Ու ուդենք ունեցել, որ այս իշխանությունը կփոխի դեպի լավը։ Բայց վերջին հաշվով գործեց մեր սովորական ժողովրդական ասացածներից մեկը։ Սե ուշ ունկաշիներու տեղը աշխնել հետնելավ։